Ես չգիտեմ գրվեց թե չէ, ես երկու բառով ասեմ, առաջինը դատավորների լրացած մասին էր հարցը եւ երկրորդ բարձրագույն դատական խորհրդի որոշումների ողոքակման մեխանիզմներ վերաբերում։ Երևի առաջին հարցից ես սկսեմ։ Ուրեմն նախ ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրեմ, որ այն փաստին, որ դատավորների միությունը անմասն չի մնացել տարբեր կարգապահական վարույթներին եւ իրադարձություններին, որոնք տեղի են ունեցել 22 թվականի ընթացքում, անդրադառնալով մի շարք դեպքերին, նաեւ դիմել է հայտարարությամբ դատավորների միության նախագահան, դուք ծանոթ եք հաստատապես։ Ինչ վերաբերվում է ներկայիս լեռությանը, ես կարծում եմ, որ ցանկացած գործողություն պետք է ակնկալվի որևէ հետևանք այդ գործողության։ Ներկայումս մենք գիտենք, որ բարձրագույն դատական խորհրդի այս կազմի ջանքերով դատավորների շրջանում ձևավորվել է վախի մթնոլորտ, և դա պայմանավորված է հենց այն կարգապահական վարույթներով և ԲԴԽ որոշումներով, որոնք որ վերջերս սկսած Տիկին Փիլոսյանի վարույթից և վերջացրած իմ վարույթով մեծ ռեզոնանս են ստացել, որովհետև այն պատճառաբանությունները, որոնք որ ներդրվել են բարձրագույն դատական խորհրդի որոշման հիմքում, կարող են վերաբերվել ցանկացած դատավորի, և նպատակը իմ կարծիքով հիմնական նպատակը ոչ թե Նախշքարյանի չաշխատելներ, կամ Փիլոսյանի չաշխատելներ, կամ պարոն Անտոնյանի, կամ պարոն Սուկոյանի, որին մնացել էր մեկ կամ երկու ամիս, որպեսզի նա հասնի թոշակի տարիքի և պատվով լքի դատական համակարգը, այլ հենց այն վախի մթնոլորտը, որը մենք կարող ենք առերեսվել այս պահին։ Ես մի բան էլ էի ուզում ասեի շատ կարճ, և հետո դուք կարելի դառնաք երկրորդ հարցին։ Կարծում եմ, որ դատական իշխանության անկախության շահառուները ոչ միայն հասարակությունն է, խոսքի ազատության կիրառումը դատավորների կողմից ոչ միայն հասարակությունն է, այլ նաև լրագրողները, ԶԼՄ-ները։ Այս դահլիճում նստացեք լրագրողներով, քանիցս եմ ես մերժել ձեզ հարցազրույց տալու խնդրանքը, անթիվ անհամար, իսկ քանիցս են մերժել մյուս դատավորները, միշտ, և իրենք նայում են ինձ և հասկանում են, որ չէ, ճիշտը չխոսելն էր, ոչինչ, որ մեզ բեռնում են, ոչինչ, որ մեզ նվաստացնում են այս աշխատավարձի չափերով, որ մեզ վճարվում է, ոչինչ, որ մեզ փնովում են տարբեր հարթակներից, շատ կարևոր է չխոսելն է։ Ես օրինակ այս ելքին համաձայն եմ եղել, պատրաստ եմ եղել, և իմ համար հասկանալի ու ընդունելի է, որ իմ լիազորությունները դադարեցվել են իմ գաղափարների համար, որը ի դեպ գիտեն բոլոր դատավոր անդամները, որոնք գտնվում են խորհրդում, ձեզանից լավ հարգելի լրագրողներ, բայց ոչ բոլորը կարող են իրենց դա թույլ տալ։ Դուք հաշվի առեք, որ երբ դատավոր է նշանակվում, մարդը ընդհանրապես դիմում է դատավոր դառնալու համար, նրանից չպետք է ակնկալվի հերոսություն, համարձակություն, նրանից պետք է ակնկալվի գրագետ մոտեցում, մասնագիտական որակներ, բարեխղճություն, ազնվություն, հա, արդարության զգացում, բայց ոչ բոլորը պարտավոր են լինել հերոսներ, կամ ոչ բոլորը պետք է ինչ-որ պայքարեն այս կամ այն հարցի համար։
Այնպես որ իրենցից սպասելը, որ բոլորը այս կերպ կամ այն կերպ կդրսևորեն իրենց, դա էլ արդար չէ։ Չէ, կարճ նաև երկրորդ հարցին, դուք ուզում եք բողոքարկման մասին։ Բողոքարկմանը կանդրադառնամ, ուղղակի մենք այստեղ ունենք շատ պարզունակ իրավիճակ, ուժի իշխանության ցուցադրություն։ Հիմա արդարադատյան նախարարի եւ բարձրագույն դատական խորհրդի նախագահի ջանքերի միատեղման արդյունքում, ովքեր ունեն նաեւ անվերապահ քաղաքական աջակցություն, ստեղծվել է մի գործիք, որի տակ կարող է հայտնվել ցանկացած դատավոր։ Եթե, օրինակ, առաջարկի ներկայացվում դատավորին լքել համակարգը, որտեղ նախընտրելիություն չունի եւ դատավորը հրաժարվում է, որովհետեւ չի տեսնում դրա պատշաճ հիմքը, այդ դատավորը ներկայումս Հայաստանի Հանրապետությունում չունի պաշտպանվածություն եւ Տիկին Աշխարյանի եւ այլոց նկատմամբ հետապնդումներով նրանք ցույց են տվել այդ ստեղծված ռեսուրսի կենսունակությունը, արդյունավետությունը երկարաժամկետ հեռանկարում։ Ուրեմն հարուցումը շատ հեշտ է, մեկ զանգի միջոցով տեղի է ունենում արդարադատության նախարարի կողմից, որից հետո ունենք անվերապահ լոյալություն հայտնած ԲԴԽ կազմ, որը թե նախագահի մասնակցությամբ, թե առանց նրա ներգրավվածությամբ ապահովելու է միաձայն որոշումների կայացում։ Վստահ եմ, որ նրանք հաճ գիտակցում են միջազգայինորեն իրավունքների վերականգնման հնարավորությունը։ Ինչևիցե հանձնարել են քաղաքական գործիչների առջև պատասխանատու կարճաժամկետ հեռանկարում ցանկացած գնով լուծել իրենց առջև դրված պատվերը։ Եվ իրենք կարճաժամկետ են համակարգը քանդում, եւ ձեզ հավատացնում եմ, այո, նրանք տեղյակ են, որ եվրոպական դատանի վճիռները կայացվելու են 4-5 տարի հետո։ Ճիշտ նույն կերպ, ոնց որ Ադրբեջանն է հասկանում, որ ՄԱԿ-ի արդարադատության դատարանը վճիռներ կայացնելու է 5 տարի հետո։ 5 տարի հետո պարոն Անդրեասյանի լիազորությունների ժամկետը բնականոն ձևով դադարած է լինելու։ Պարոն Անդրեասյանը հաջողակ մի երկրում իր բիզնեսների արդյունքներն է վայելելու։ Հիմա իսկ ինչ վերաբերվում է մյուս անձանց, ապա այստեղ դարձյալ տուժողի դերում հանդես են գալու դատավորները, որովհետև դատավորներն են, որ ԲԴԽ-ը անդամի լիազորությունների դադարումից հետո շարունակում են պաշտանավորել որպես դատավորներ, եւ դատական ակտը, երբ որ կայացվի եվրոպական դատանի կողմից, նորից ազդեցություն է ունենալու դատավորների նկատմամբ։ Իսկ այդ քաղաքական հակումներ ունեցող անձինք ընդամենը կարճաժամկետ խնդիրներ լուծելով երաշխավորելու են քիչ թե շատ ապահով կարիերան կամ կենցաղը ինչ որ անկյուններում Հայաստանի կամ աշխարհի։ Այստեղ գլոբալ հարցը նա է, որ դատական համակարգը կարճաժամկետ քաղաքական օգուտների համար ենթարկվում է այնպիսի ցնցումների, որը կարող է լինել կործանարար, եւ ուղղակի Հայաստանում դարերով հնարավոր չի լինելու կայացնել այլևս դատական համակարգ, իսկ դատական համակարգից օգտվում ենք բոլորս։ Ես չեմ կարծում, որ Հայաստանի Հանրապետությունում կա մի քաղաքացի, որը իր կյանքի որևէ էտապում չի հայցելու այդ արդարադատությունը, եւ այդ անարդար որոշումները հանգեցնում են նաև պետություն-քաղաքացի հարաբերություններում այնպիսի զգացումների, որը նպաստում է արտագաղթին, եւ կան նաև այլ հայտազոտություններ, որ հիմնական խնդիրը այստեղ անարդարությունն է, եւ մենք պետք է համակարգ ստեղծենք, որը պետք է բավարարի այս սպասումները քաղաքացիների։ Ինչ վերաբերվում է բողոքարկման մեխանիզմին, ես սպեկուլյացիա եմ այստեղ տեսնում, հերթական, որը կատարվում է միջազգային կառույցների համար։ Քանի տարի է անընդմեջ ընդգծվում է, որ ԲԴԽ-ի որոշումները պետք է ենթակա լինեն բողոքարկման դատական կարգով, որովհետև
data cam pașmanuțiune, bațarțache, era în pet, chevera berele linii, nev, data volneri. Înthamene mețațele mici hazga inginșumă, evais mici hazga inginșman, concret harțov, evais mici hazga inginșumă, spasarchelu hamar, nerang, căstărțen mi ohac, vorihet meng, huiser cencap, în vorte, iete goițiunune țoh, ohac nere cenc, aiați fum. Որպիսի արդարադատություն իրականացնեն, որևէ տրամաբանություն չկա նպաստել նոր ձևավորվող օղակների կայացմանը, սրանք բոլորը իմիտացիոն բնույթի գործողությունները։ Կարճ ասած, եղած ենք հանդում ենք, ինչ հույս ունենանք, որ նոր բարմին ձևավորեն, այն պետք է արդյունավետ գործի։ Ընդ որում տարբերակներից մեկն էլ այն է, որ բարձրագույն դատական խորհրդի որոշումները բողոքարկելի լինեն հենց բարձրագույն դատական խորհրդին։ Այսինքն ինչի մասին է խոսքը, կամ այս նույն դրամաբանությունը շարունակելով, օրինակ այն վարույթով ինձ մեղադրում էին, որ ես բարձրագույն դատական խորհրդի որոշումը կասկածի տակ եմ դրել, որպեսզի արտահայտությունը ես իհարկե չեմ արել։ Բայց դրանից նեղացել է արտահայտության նախարարը, որը բողոքել է այդ հարցով հենց նույն բարձրագույն դատական խորհրդին, և որը պետք է քննարկեր, մեկ վերջում տեսակ, որ 4 արտահայտություններից 2 առհասարակ բարձրագույն դատական խորհրդի մասին չէր խոսքը գնում, բայց այն մնացած 2-ով բարձրագույն դատական խորհուրդը ինքը պետք է որոշեր, թե արդյոք Զարուհի Նախշքարյանը կարող էր խնդրարույց անվանել որոշումը, որը կայացրել ենք մենք։ Նույն մարմինը, նույն մարդիկ։